COVID-19-ի համաճարակի դեպքում փողոց դուրս գալու կանոնները։ Դուրս գալուց առաջ երկարաթև հագուստ հագեք։ Հավաքեք մազերը, մի կրեք մատանի, ականջող և թևնոց։ Հագեք դիմակը տնից դուրս գալուց առաջ։ Մի տեղաշարժվեք հասարակական տրանսպորտով։ Շանհեց զբոսնելիս թույլ մի տվեք, որ նա դիպչի փողոցի մակերևույթին։ Ձեռքի տակ պահեք մեկանգամյա անձեռոցիկներ։ Օգտագործված անձեռոցիկները թափեք աղբամանները նախապես փաթաթած։ Փորձեք չվճարել կանխիկ։ Հեռու մնացեք մարդկանցից 1.5 մետր հեռավորության վրա։ Տուն վերադառնալուց հետո հանեք կոշիկները և մի դիպչեք ոչ մի բանի, մինչ ձեռքերը լվանան։ Զբոսնելուց հետո ախտահանեք ընտանի կենդանու թաթերը։ Դրսի հագուստը փաթեթավորեք առանձին տոպրակի մեջ և լվացեք 60 աստիճանից ոչ ցածր ջերմաստիճանում։ Տան մուտքի մոտ ախտահանեք հեռախոսի, պայուսակների մակերեսները։ Հիշեք, որ հնարավոր չէ ախտահանել ամեն ինչը։ Գլխավորն է նվազագույնի հասցնել վտանգի աղբյուրները։ Հոգ տարեք ձեր առողջության մասին։